Իտալիայից Հայաստան ժամանած բժիշկ Լուիջի Չաչին եւ ատամնատեխնիկ Անդրեաս Ասեն մեր երկիր են եկել իրենց փորձը հայ մասնագետներին փոխանցելու համար։ Ժամանակակից իմպլանտոլոգիայի ամենաթարմ ու տեխնոլոգիական մոտեցումների մասին են իտալացի պրոֆեսիոնալները պատմում հայաստանյան ներկայացուցիչներին։ Ուզում եմ ներկայացնել քայլ առ քայլ մեր իմպլանտները։ Սկսենք այս փոքր իմպլանտներից։ Միջոցառումը Provdent ընկերությունը եւ իտալական Sitec իմպլանտն են կազմակերպել, որ նաեւ Հայաստանում ներկայացնեն նոր իմպլանտացիոն լուծումները եւ խթանեն նավիգացիոն իմպլանտոլոգիայի զարգացումը։ Հիմնական ակնկալիքները դա փորձի փոխանակումն է իտալական մեր գործընկերների հետ եւ իհարկե նոր մեթոդների ու տեխնոլոգիաների ներդրումը Հայաստանում։ Սեմինարի գլխավոր գործընկերը հայաստանյան լիզինգային շուկայի բացարձակ առաջատար Ագբա լիզինգն է։ Թվային ստոմատոլոգիայի արագ զարգացումը պահանջում է ոչ միայն հմտություն, այլև համապատասխան սարքավորումներ, ու Ագբա լիզինգը պատրաստ է այս հարցում աջակցել բժշկական կենտրոններին, որպեսզի դրանք լինեն հագեցված լավագույն տեխնիկական լուծումներով։ Ագբա լիզինգը հանդիսանում է այս ստոմատոլոգիական գիտաժողովի գլխավոր գործընկերը, առաջարկելով մեր լիզինգային ծառայությունները առողջապահության ոլորտի տնտեսվարողներին։ Այս պահին պետական սուբսիդավորման ծրագրի շրջանակում առողջապահության ոլորտի տնտեսվարողները կարող են ձեռք բերել նորագույն բժշկական սարքավորումներ, սկսած 0.5%, փաստացի տոկոսադրույքով։ Բժշկական ոլորտի բազմաթիվ ընկերությունների համար Ագբա լիզինգը վաղուց է առաջին ընտրության գործընկեր դարձել, որի աջակցությամբ սարքավորումների ձեռքբերումը հնարավոր է շահավետ պայմաններով եւ առանց մեծ միանվագ ներդրումների։ Համագործակցում ենք Ագբա լիզինգի հետ արդեն 5 տարի եւ ձեռք ենք բերել ինչպես ներբերանային սկաներ, այնպես էլ բազկաթոռներ ստոմատոլոգիական, նաև միկրոսկոպներ, վերջերս էլ համալրեցինք մեր կլինիկան եւս մեկ միկրոսկոպով եւ թվային սկաներով։ Պայմանները շատ լավն են, մինիմալ 10%, այսպես ասած, գումարի ներդրումով հնարավոր է ձեռք բերել այդ սարքերը եւ շատ չնչին տոկոսներով, որոնք նույնիսկ ժամանակի ընթացքում չեն երևում։ Իտալացի մասնագետները շեշտում են բժշկության ոլորտում նույնպես նորագույն սարքավորումները, թվային տեխնոլոգիաները փոխում են ոչ միայն աշխատանքային process-ը, այլ ամբողջ բուժման փիլիսոփայությունը։ Առաջին անգամ եմ Հայաստանում եւ տեսնում եմ շատ մասնագետների, ովքեր էներգիայով ու մոտեցումով նման են իտալացիներին։ Մեզ համար շատ կարեւոր է ներկայացնել թվային իմպլանտոլոգիայի նորարարությունները։ Այսօր կարեւոր է ինչպես թվային, այնպես էլ անալոգային մեթոդների միացված, հավասարակշռված աշխատանքը։ Առանց նորագույն սարքավորումների դժվար կլինի։ Իմպլանտոլոգիան մշտապես զարգացող ոլորտ է, որտեղ նորարարությունները ձևավորում են բուժման նոր ստանդարտներ։ Իտալացի մասնագետների փորձի փոխանցումը հայաստանյան մասնագետներին հերթական կարևոր քայլն է մեր երկրում բարձրակարգ, անվտանգ եւ արդյունավետ բուժման process-ներն էլ ավելի զարգացնելու համար։